բա որ կռված եք լինում, մի օր հետդ չի խոսում։ Պատահում ա, սիրելի տղամարդիկ, հա՞։ Ում հետ ա եղել։ Այ, մենք, վառվածներս այդ թեմային։ Ախր կինը, մենք բոլորս էլ գիտենք, չէ՞, որ մի րոպե նույնիսկ չի կարա չխոսա։ Եթե մի օր չի խոսում, էդ գիտեք ինչ ահավոր բան է, դա պայթյունավտանգ բան է, որ հավաքում, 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 կուտակում, հա, որ վերջում բիրիկ լցնի գլխիդ, վերջում։ Անի չկա, չկա, ասում, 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 ասում ա ու լռում ա, վերջ։ Ձայնազուրկ ա ինքը, խոսում, խոսում ես, բան չկա, ձայն չկա, լավ ասես, լավ դե, լավ դե, ընդունում եմ սխալը, տուզիկ անում ես, չէ՞։ Սխալը ընդունում եմ, մեռնեմ թե սխալ ես, է։ Ոչ էլ ընդունում ես, ասեմ ավելի։ Պրոստը ուզում ես, որ շուտ խոսա, չկուտակվի, որտեղ գիտես, այդ կուտակված կծիկը քո գլխին ա վերջում բացվում։ Ունի, 15 ժամ բզում ես, ֆռում, ասում ա, ինչ ես ուզում։ Մոսկվայում բնակվող սիրելի հանդիսատես, միայն մեկ օր ռետրո ստենդափ ներկայացումը կլինի ձեզ մոտ։ Սիրով կսպասեմ ձեզ մայիսի 2-ին անցկացնելու ուրախ երեկո։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, քանի որ դրանք սպառվում են շատ արագ։